չի։ Այսօր եւս երկու որոշում կայացրեց ազգային ժողովը, որը կարելի է բնութագրել հայ տարակություն, հարված ժողովրդին թիկունքից։ Ազգային ժողովը մերժեց նվազագույն աշխատավարձը բարձրացնելու ընդդիմության առաջարկը։ Սա վերաբերում է 100,000-ից ավելի մարդու։ Քաղաքացիներից շատ-շատերը աշխատում են նվազագույն աշխատավարձով, որը չի հերիքում ոչ մի բանի։ Ընդդիմությունն առաջարկում է բարձրացնել 68,000-ը դարձնել 100,000 դրամ։ ԿՊ-ն ասում է, 68,000 դրամը քիչ է, բայց փող չկա։ Ընդդիմությունն ասում է, սիրելի իշխանություն, դու քո նախարարներին, պատգամավորներին այնքան փող ես տալիս, որ կարողանան օվկիանոսի ափին հանգստանան։ Արի ժողովրդի աշխատավարձներին մի քիչ բարձրացու, որ գոնե կուշտ հաց ուտեն։ Ինչ ասում իշխանությունը։ Պատգամավորների բերանով։ Ասում է, մենք խոստացել ենք, մենք էլ կբարձրացնենք, բայց երբ փող լինի։ Ընդդիմություն, որտեղից բարձրացնենք։ Բարձրացու որտեղից ուզում ես։ Դուք եք, չէ՞, 2018 թվականին իշխանության գալով այդ մասին խոստացել։ Ազգային ժողովի ամբյունից ԿՊԱԿ-ները իրար հերթ չէին տալիս ասելու համար, որ ժողովուրդ ընդդիմության առաջարկը շատ վատն է։ Նախկինից էլ նախկին, Լևոնական Վիգեն Խաչատրյանն էլ անգամ ասաց, ընդդիմությունը, որ ասում է ձեր փողը բարձրացնենք, ձեզ է դեմ դա։ Այն, որ իրենք ստանում են բարձր աշխատավարձ, պլյուս հավելավճար, պլյուս պարգևավճար, պլյուս բնականի վարձ, բենզինի, չէք, դա նորմալ է։ Բայց որ ՀՀ շարքային քաղաքացին 68,000 դրամ ստացող քաղաքացին ստանա 100,000 դրամ, այդ դա արդեն վտանգավոր է ըստ ԿՊԱԿ-ների։ Ասում են, եթե բարձրացնենք նվազագույն աշխատավարձը, գնաճ կլինի, դրա համար չեն բարձրացնում, բացի այդ բյուջեում փող չկա։ Ասում ենք, բա ինչի է ձերը բարձրացնում, պարգևավճար տալիս։ Ասում են, դա բյուջեի վրա չի ազդում։ Լավ է դեպքում բարոյական չէ, որ ձերն էլ բարձրացնեք այն ժամանակ, երբ բոլորինը բարձրացնելու հնարավորություն կլինի։ Կամ ինչու գնաճ չեք զսպում։ Եղբայր, եթե դու չես կարողանում բարձրացնել աշխատավարձ, ուրեմն պետք է ամեն ինչ անես, որ ոչ մի բանը չթանկանա։ Կամ եթե թանկանում է, ինդեքսացիա արեք, որ մարդիկ դիմանան։ Ասում եք, հիմա փող ունենք ընդամենը, որ պարգևավճար տանք, թանկանոց ծառայողական ավտո առնենք, հավելավճար տանք դեպուտատներին։ Իսկ քաղաքացիներն էլ ընդամենը ասում եք, որ իրենց սիրում եք ու մտածում եք իրենց մասին, մեկ-մեկ էլ հպարտանում եք իրենցով, այդքանը ձրի է անում եք։ Կան որոշումներ, որոնք մարդկանց վրա ուղիղ ազդեցություն են ունենում և պետք է կայացվեն անմիջապես։ Դրանք մարդկանց մեջ հույս են արտացնելու, որ Նիկոլը խոստացել է Հայաստանի բնակչության թիվը հասցնել 6 միլիոնի, ֆուտբոլի հավաքականը դարձնել աշխարհի չեմպիոն եւ այլն, դա հեռանկարային է։ Քաղաքացու վրա էլ չազդող, բայց այն հրատապ ազդող որոշումները չեն կայացվում։ Լավ, նվազագույն աշխատավարձի բարձրացումը փող է ենթադրում, պետբյուջեն դատարկ է, դատարկել եք։ Բա որոշումները, որոնք քաղաքացու համար օգուտ են, հոգս են թեթևացնում, պետբյուջեի վրա էլ բեր չեն, դա ինչու չեք կայացնում։ Դարձյալ Հայաստան Դաշինքը առաջարկում է մի նախագիծ, որը ազդում է Հայաստանում 1 միլիոն մարդու վրա, քանի որ մեր երկրում կա այդքան ավտոմեքենա։ Վարորդին խախտում անելու համար հիմա և տուգանում են, և բալ են իջեցնում։ Մարդիկ ասում են, Նիկոլ, դու ասել ես քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, բայց նույն արարքի համար համ տուգանում ես, համ բալ ես իջեցնում, կրկնակի պատժում ես, պետք է երկուսից մեկը անես։ Այս նախագիծը բխում էր համարյա բոլոր ընտանիքների շահերից, որովհետև Հայաստանում քիչ է այն ընտանիքների տիպը, որոնցում գոնե մեկ ավտոմեքենա չկա։ ԿՊ-ն ասում է, չէ, վարորդները անկարգ են, համ պետք է տուգանենք, համ էլ պետք է բալերից զրկենք։ Իմ քայլական դեպուտատներն էլ ունեն ավտոմեքենա, պադավատ, վստահաբար խախտում ու տուգանքներ էլ կունենան, բայց դե իրենք այնքան են ստանում, որ ավտոմեքենայի տուգանքը հեչ, հանգիստ կարող են բոլոր գծերը տրորել։ Դրա համար էլ ազգային ժողովի նախագահի ավտոմեքենաները խախտումա որանում են Երևանի կենտրոնում։ Ասում են, կան անկարգ վարորդներ։ Նախկինում շատ են վարորդական իրավունքը փողով առել, շատերն են նման բան արել։ Դրա համար էլ պետք է տուգանենք, համ էլ բալիչացնենք։ Եկեք ձեզ մի խափեք։
Քանի որ կան անկարգ վարորդներ, դա բոլորովին իշխանության իրավունք չի վերապահում, մահակ ստեղծել նաև բարեխիղճ վարորդների համար։ Եվ երկրորդ, այո, ճիշտ եք ասում, շատերն են վարորդական իրավունքը գնել, բայց վերացել է այդ արատավոր մեխանիզմը։ Հենց այսօր հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարեց, որ ճանապարհային ոստիկանության Պաշտոնյան կաշառքով աջուձախ վարորդական իրավունք է բաժանել 9 ամսում 40 հոգու։ Դա եղել է հիմա, ձեր օրոք։ Այսինքն կա եւ շարունակվում է փողով վարորդական վկայական առնելը։ Բա որ այդքանին բռնել են, բա քանի հազար հոգել փողով պրավայ առել ու չեք կարողանում բռնել։ Ձեր սրբի տեղ մի դրեք, թե կոռուպցիա չկա։ Գիտեմ, որ օրենքը հակասահմանադրական է, բայց ասում են չենք փոխելու, դիմեք ՍԴ։ Իհարկե կդիմեն։ Լիքը հարցերով դիմել են էլի ՍԴ։ Տեսեք, պարտադիր թեստավորման համար դիմեցին սահմանադրական դատարան, պարզվեց նախարար Իրամանը հակասահմանադրական է։ Պատգամավորներին կալանավորելու համար դիմեցին սահմանադրական դատարան, պարզվեց հակասահմանադրական եղել կալանքը։ 10 դիմում ունեն ներկացված ՍԴ, հերթով բոլորը հակասահմանադրական է դուրս գալու։ Լավ, դա ՍԴ-ն է, ընդդիմությունն է, բայց դուք ու՞մ եք պետք։ Ինչի համար եք այդ փողն ու աշխատավարձը ստանում, որ հակասահմանադրական օր եք ընդունեք, ընդդիմությունն էլ հերոսաբար ՍԴ դիմի ու չեղյալ անեն։ Ժողովուրդ ջան, ասում են, մենք ձեզ չենք ուզում նույնիսկ 1 կոպեկի տուգանենք, 1000 դրամի տուգանենք, բայց դե չենք կարող չտուգանել, որտեւ դուք անկարգապահ եք։ Ժողովուրդ, մենք ուզում ենք թոշակը բարձրացնել, աշխատավարձը բարձրացնել, բայց չենք կարող, որտեղ փող չկա, բացի այդ դուք էլ չեք ուզում նորմալ գործի վրա աշխատեք, մեղավորը դուք եք։ Իշխանություն, դու խոստում ես տվել, որ պետք է մեր երկրում աղքատությունը վերացնես։ Ո՞նց ես վերացնելու աղքատությունը, եթե աշխատողը ստանում է 68000 դրամ, եթե քաղաքացու վերջին կոպեկներն էլ տուգանքով քամում ես։ 2017 թվականին եւ 2022 թվականին Հայաստանում աղքատության նպաստ ստացողների թիվը նույնն է, չի փոխվել։ Եթե դու բողոքում ես, որ ժողովուրդը վատ է ապրում, հեղափոխություն ես անում, դրանից 3.5 տարի անց նպաստառուների աղքատության նպաստ ստացողների թիվը նույնն է, թոշակները նույնն է, աղքատների թիվը ավելանում է, գործազուրկներին ավելանում է, էլ դու ում ես պետք։ Ժողովուրդ, սրանք ի սկզբանե էլ ձեզ հետ առանձնիվ չեն եղել, ձեզ խաբել են ամենաուղիղ կերպով։ Ինչ եք կարծում, եթե ասեին ժողովուրդ, մենք գալիս ենք իշխանության եւ աղքատությունը դարձնելու ենք 30%, գործազրկությունը դարձնելու ենք 20%, նվազագույն աշխատավարձը չենք բարձրացնելու, միայն մեզ ենք պարգևատրելու, Արցախը հանձնելու ենք, Եռաբլուրը մեծացնելու ենք ու գնանք հռանք շիրիմների վրա, քանի ձայն կտանեին։ Սրանք ասել են ժողովուրդ, աղքատությունը վերացնելու ենք, կոռուպցիան վերացնելու ենք, բարեկամներին պաշտոն տալու համակարգը վերացնելու ենք, համաներելու ենք բոլոր տուգանքները, Արցախն էլ միացնելու ենք Հայաստանին։ Ձայն են գողացել այդ խոստումներով, զավթել են իշխանությունը ու լրիվ հակառակն են անում, խափել են ձեզ ժողովուրդ։ Կարճ ասած, ամեն օր իշխանությունը ցույց է տալիս, թե որքանով է հեռացել ժողովրդից։ Ցույց է տալիս, որ իշխանավորն ու ժողովուրդը ապրում են տարբեր աշխարհներում, իրար հետ մեծ հակասություն ունեցող։ Ժողովրդի նկատմամբ անտարբերությունը ամենուր է։ Իրենց համար մեկ է, կզրկվեք տնից, հողից, ապրուստից, թե կյանքից ընդհանրապես։ Կարևորը իրենք լինեն ողջ, առողջ, հարուստ։ Ու կարծես դիտմամբ են անում, որ զզվեք, թողնեք ու գնաք։ Միգրացիայի թվերը ձեզ ապացույց։ Միայն 2021-ին Հայաստանից գնացել չի եկել շուրջ 75,000 մարդ։